Աննա Թովմասյանի հերոս վավերագրական ֆիլմաշարում։ Արցախի հերոս, ոսկե արծիվ Շքանշանի ասպետ Սամվել Կարապետյանը հայրենասիրության նվիրումի ու խիզախության մարմնավորում է յուրաքանչյուր արցախցու համար։ Նա այսօր է շարունակում է մնալ այն նույն նվիրյալ հայրենապաշտ հասարակ զինվորը, որ ինչ փոխեցին ոչ ուսադիրները, ոչ փառքը և ոչ էլ ժամանակը։ Ուղղամը մեկը լինելով անհատականություն, այդ գործողությունների ժամանակ հստակ ունեն իրենց խնդիրը, սահմանազատված էր։ Ուղղամը մեկը որոշում էր ընդունում իր այդ շրջանակում, իր սահմանազատման գծերի այդ շրջանակներում։ Կար ընդհանուր հարցը, որ պետք է մեկս մյուսի հետ համագործակցեինք, այստեղին տարաձայնությունը ինչպես ադմիսիկ չկար։ Այդ ընդհանուր հարցերի շուրջ բոլորը ճշտում են իրենց անելիքները ու հարում են, այդ բաներ չկար, բայց զուտ արդեն, իհարկե, նայած մոտեցումները տարբեր տեղի տարբեր էր։ Նվավ կոնդակս 26 հունվարի համիդյարը 2014 երի թվիտ հայոն ռա նուր կեն իմ իմ մայրավանը սնհո էչ միածինի նմ համարավ ութարում ենս։ Սամվելը իր զոհված ընկերների համար միշտ թաքուն լացում, թաքուն, ու ասեմ, այդ ոսկե արծիվը, որ ինքը ստացել է, ինքը շատ քաջ գիտակցում է, որ այդ ոսկե արծիվի ամեն մի փետորը, իր ամեն մի զոհված ընկերոջ զինվորի ենթակայի շնորհիվ է, ասում ձեր։ Հավաքվել է թեպողները, այդ տղաներն են, որ եկել են թեպեր են դարձել ու արծիվ են դարձել, ու ինքը միշտ է գիտակցում է, ասում է ես ա իմը չեմ համարում։